Շինարարական ժամանակակից գործիքներից մինչև նորակառույց բնակարաններ։ Երևանում Տուն Էքսպո 2023 միջազգային ամենամեծ ցուցահանդեսը մեկ հարկի տակ է հավաքել անշարժ գույքի ոլորտի տեղական և միջազգային շուկաների ներկայացնող 100-ից ավելի ընկերությունների։ Էքսպոյի շրջանակներում բոլոր ընկերություններն այցելուներին ներկայանում են հատուկ առաջարկներով և զեղչերով։ Տաղավարն էլ մենք ներկայացնում ենք Ալեխանյան նորակառույց Ֆիզ Գորոդոկում, ֆիզ բանավիզիկայի բանավանում կառուցվող 12 հարկանի շենք է, երկու մուտքով, յուրաքանչյուր մուտքում երկուական վերելակ, Կոնե ֆիրմայի, մենք ամեն ինչը անում ենք բարձրակարգ նյութերով, և հիմնականը արդեն մեր հաճախորդները բավականին ծանոթացել են մեր հատակագծերին, համեմատություններ են տարել, որ այսօրվա արդի պահանջներին համապատասխան մենք անում ենք առանձնացված խոհանոցներ, որ այսօր շատ պահանջված է։ Տուն Էքսպո ցուցահանդեսի շրջանակում յուրաքանչյուր տաղավար ներկայացնում է ոլորտում իր նորարարական առաջարկները։ New City Projects-ի թիմը, քաջատեղյակ լինելով ոլորտի առանձնահատկություններին և նրբություններին, ստեղծել է ամեն հարմարություն ապագա բնակիչների համար։ Ընկերությունն ունի շահագործման հանձնված արդեն 2 բնակելի շենք Երևանում, նաև 5 ընթացիկ նախագծեր։ New City Projects-ն իրականացնում է ներդրումային սոցիալական ծրագրեր եւս վթարային շենքերի բնակիչներին վերաբնակեցնելով նոր կառուցվող շենքերում։ Ցուցահանդեսին մասնակցում են ինչպես անշարժ գույքի շուկան ներկայացնող, այնպես էլ այլ ընկերություններ, որոնք հանդես էին գալիս բիզնես առաջարկներով, գործակցության համար հարմար պայմաններով։ Մենք գեղեցկություն զինվորներից Beauty by Soldiers-ն ենք, բանը զինվորի տան նախագիծներից մեկն է, որը առանձին բիզնես պրոյեկտ է, որը օգնում է զինվորների բուժման համար, և ապահովում է մեզ աշխատանքով։ Այստեղ կարող եք մոտենալ և գնել ձեր սիրելիների համար գեղեցիկ կոմպոզիցիաներ։ Արդեն 3 տարի է, ինչ Տուն Էքսպո ցուցահանդեսը Հայաստանում կազմակերպում է Big Projects ընկերությունը։ Այս տարի ցուցահանդեսին զուգահեռ ընթանում են թեմատիկ սեմինարներ, բանախոսություններ, խաղարկություններ, $200,000 մրցանակային ֆոնդով։ Հաղթելու հնարավորություն կունենա 53 քաղաքացի։ Լուսինե Գրիգորյան, Գոր Հովանիսյան, Free News, Ազատ լուրեր։